Ելնելով հենց այս նշանաբանի ներքո էլ անցկացվում են համահայկական խաղերը, որոնք իրենց մեջ պարունակում են Հայաստան, Արցախ, Սփյուռք գերամիասնությունն ու այդ գերամիասնության հզոր ուժը։ Օգոստոսի 13-ի երեկոն լի է ուրախության ու ջերմության կրքերով միաժամանակ շաղախված տխրությամբ։ Ուրախ էին այս օրերին հայրենիքում զգացած ջերմության ու նոր ընկերների ձեռքբերման համար, տխուր, որ պատրաստվում են հեռանալ ու իրենց հետ տանել գեղեցիկ ու նվիրական հիշողությունները։ Համահայկական 6-րդ ամառային խաղերը այլևս պատմություն են։ Մի բանը հստակ է. Համահայկական խաղեր ամբողջությամբ արդեն կրում են հայրենիք Արցախ Սփյուռք երամիաստության խորհուրդը։ Այս խորհրդի կողքին համահայկական խաղերը նաև հայապահպանության նպատակ ունեն։ 1999, 2001, 2003, 2007, 2011 թվականների համահայկական խաղեր Երևանում, 2014-ի ձմեռային համահայկական խաղեր Ծաղկաձորում։ Հերթական 6-րդ խաղերը կրկին համայն հայության մայրաքաղաք Երևանում էին, որն իրականություն դարձավ բազմաթիվ աջակիցների ու առաջին հերթին Գագիկ Ծառուկյանի աջակցությամբ։ Այսօր հրաժեշտի պահին ես ուզում եմ ևս մեկ անգամ հիշել Արցախում, Անտիլյասում և Վանալճում երամիաստության վարված հայկական ջահերի անցած պատմական ուղին և շնորհակալություն ասել Գագիկ Ծառուկյան հիմնադրամին այդ ծրագիրը ամբողջապես ֆինանսավորելու համար։ Ես ուզում եմ շնորհակալության հատուկ խոսք ասել բացման գեղեցիկ արարողության գլխավոր հովանավոր ամերիկահայ բարերար Ալբերտ Բոյաջյանին, ուզում եմ շնորհակալություն հայտնել ֆրանսահայ բարերար Հակոբ Կերմզյանին, Եգիպտահայ բարերար Վարդ Ալեքսանյանին, մեր պատմական հայրենիքի հարյուրավոր քաղաքացիների մասնակցությունն ապահոված Սասունցի Եփրեմ Բաղին, նաև մյուս հովանավորներին, որոնցից շատերը Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրերով արժանացան մեդալների և շնորհակալագրերի։ Երևանը հայտնի է իր հյուրընկալությամբ, բայց դուք հյուր չեք։ Քաղաքապետարանն առել է հնարավորը, որ վայելեք Երևանն ու նրա ջերմությունը։ Ողջունելով համահայկական 6-րդ խաղերի մասնակիցներին, ասում է Տարոն Մարկարյանը. Վստահ եմ, որ սիրեցիք Երևանը, հիացեք նրա հայկական գեղեցկությամբ, գնահատեցիք մեր պապերից ու հայրերից ժառանգածը։ Երևանյան ջերմությամբ ու սիրով շնորհավորում եմ բոլոր մասնակիցներին։ Մենք հպարտ ենք աշխարհի հայ երիտասարդությամբ, նրանց նկատելի տաղանդով, շնորներով, մրցունակ ներուժով։ Վեցերորդ խաղերին մասնակցող մոտ 6000 հայ մարզիկ այս ընթացքում ուժերը չափեցին 17 մարզաձևում, 7 մարզաձևով շատ, քան նախորդ տարի. ֆուտբոլ, բասկետբոլ, վոլեյբոլ, ֆուտզալ, թենիս, շախմատ, բադմինտոն, լող, թեթև ատլետիկա. Ահա այն մարզաձևերը, որոնցով 15 օր եռացին սպորտային կրքերը։ Հայտնի դարձավ նաև համահայկական խաղերին մասնակցող ամենագեղեցիկ հայուհու անունը։ Հատուկ մրցանակների հանձնման պատիվը վարչապետինն է։ Հաղթել ենք բոլորս, քանի որ այս խաղերը մեր միասնության իրական ապացույցն ու դրսևորումն են, ասում է Հովիկ Աբրահամյանը։ Իմ խորին համոզմամբ համահայկական խաղերի ամենակարևոր ձեռքբերումը մեր ժողովրդի հազարավոր զավակների մեկտեղումն է մայր հայրենիքում, այդպիսով նոր շունչ հաղորդելով Հայաստան, Արցախ, Սփյուռք երամիաստության հետագա ամրապնդմանը։ Այս առումով համահայկական խաղերը այն եզակի մրցաշարերից են, որտեղ չկան հաղթողներ ու պարտվողներ։ Հաղթել ենք բոլորս։ Այս տարի ապես մեծացել էր համահայկական խաղերի մասնակիցների թիվը, ասում է Հովիկ Աբրահամյանը, հաջորդ խաղերին սպասելով նոր մասնակիցների։ Խորհրդանշական է, որ համահայկական 6-րդ խաղերը անցկացվեցին հայոց ցեղասպանության 100 տարելիցի ոգեկոչման արարողություններին զուգընթաց։ Նշանակալի է խաղերի դերը մեր ժողովրդի համար, հիշատակի այս տարում, որը ևս մեկ անգամ միավորեց համայն հայությանը ու մայր հայրենիքում ապահովեց հայաշունչ միջավայր։ Հայաստանը հայի տունն է, որտեղ էլ ապրի հայն ու արարի։ Յուրաքանչյուրին այստեղ սպասում են ջերմությամբ, նույն ոգևորությամբ էլ համահայկական խաղերի մասնակիցներն ընդունում են խաղերի պատվավոր հյուրին, որը արժանյորեն մեր ազգին ներկայացնում է աշխարհի բոլոր անկյուններում։ Շատ ուրախ եմ, որ աշխարհի բոլոր մարզիկները, մարզասերները գտնվում են Հայաստանում։ Սա է համախմբում մեզ բոլորից, սա է տալիս մեզ ուժ և միասնություն։ Այլևս պատմություն է համահայկական 6-րդ ամառային խաղերը։ Դրա վկան համահայկական խաղերի դրոշը ի պահ է տրվում Երևանի պատմության թանգարանին, մինչև 7-րդ խաղերի անցկացում։ Քրիստինե Սուքեսյան, Էպիկենտրոն։